Արցախում իրականացված ցեղասպանական գործողություններից, էթնիկ զտումներից, տարածքը բնիկ հայերից մաքրելուց հետո Ադրբեջանը պատերազմ է հայտարարել հայկական արժեքներին։ Հայտարարել է Արցախի պատմական միջավայրի պահպանության պետական ծառայությունը։ Ըստ հաղորդագրության ադրբեջանցիներն այս անգամ ավելել են Մարտակերտի Դանիել Վարուժանի փողոցում գտնվող Հարութ Բաբայանի եւ Գարիկ Մնացականյանի հիշատակը հավերժացնող խաչքար հուշախբյուրը։ 2 օր առաջ էլ Վաղուհաս գյուղ մտնող ճամփեզրին գտնվող հուշարձաններից մեկն էին ավելել ադրբեջանցիները։ Ավելի վաղ Միացյալ Նահանգները Ադրբեջանը ներառել էր կրոնական ազատության հարցերով սև ցուցակի թեկնածուների ցանկում։ Սա նշանակում է, Նահանգները վերահսկում է Բաքվին կրոնի ազատության հնարավոր խախտումների համար։ Վերահսկվող երկրների կատեգորիայից սև ցուցակին անցումը ենթադրում է պատժամիջոցների սահմանում։